Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Շնորհակալ ենք եւ ուրախ ենք, որ կրկին մեզ եք միացել։ Մենք կրկին Վոլրադիոյի ուղիղ եթերում ենք եւ շատ ուրախ ենք այստեղ ողջունել ձեզ մեր տաղավարում։ Սիրով ուզում եմ հայտնել, որ այսօր մեր հյուրն է Երևանի կյանքի խոսք եկեղեցու հովիվ վերականգնողական կենտրոնի ղեկավար պատասխանատու Արտուր Սեթրակյանը։ Ողջույն։ Ողջունում եմ ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ, շնորհակալություն հրավերքի համար։ Շնորհակալ ենք, որ չեք մերժել հրավերը։ Աստված օրհնի ձեզ։ Հովիվ Արտուր, շատ հետաքրքիր թեմա է ընտրված, վստահ ենք, որ շատ օրհնված եթեր ենք ունենալու։ Ամեն։ Մեր թեման է ճանաչիր Աստծուն։ Հարգելի Հովիվ Արտուր, արդյոք բոլոր հավատացողներն են ճանաչում Աստծուն։ Արդյոք բոլոր հավատացողներն են ճանաչում Աստծուն։ Հրաշալի հարց է։ Ես մտածում եմ, որ ոչ բոլոր հավատացողներն են ճանաչում Աստծուն։ Որտեղից գիտեմ, համ Աստծո խոսքից գիտեմ, համ իմ կյանքում սա իրական տեսել եմ։ Այսինքն եւ մինչեւ իմ ապաշխարելս, մինչեւ իմ Քրիստոսին դարձի գալս, ուրեմն հետաքրիր բան է իմ մոտ կատարվում։ Ես հավատում եի Աստծուն, ես աղոթում եի Աստծուն, ես մոմը վառել եմ Աստծուն, հա, անգամ չգիտեմ կարելի ասել թե չէ, անգամ Աստծո վախել ունեի Աստծուց։ Այսինքն վերջի բաներ կար, որ նկատում էի, որ չէի կարողանում անել կամ չէի ուզում անել, մտածում էի, էլի Աստված կպատժի, այսինքն այս ձևի վախներ։ Այսինքն այս վախը կար, հավատքը դե բնական է, կար, սիրում էի Աստծուն, հավատում էի Աստծուն, մոմերը վառում էի, նկարները ունեինք, հա, ոնց որ սրբի անկյունը, էդի դա էլ է հավատքից գալիս։ Բայց ու ես ինքս, եթե ռադիոեթերով դիտողները գիտեն կամ եթե չգիտեն ասեմ, ես ինքս հանցագործ աշխարհում եմ եղել նախկինում ու հանցագործ աշխարհում եմ այս ամենը արել, հա, հավատացել եմ, սիրել եմ, աղոթել եմ, մոմը վառել եմ, խունկը ծխել եմ, չգիտեմ, եկեղեցի այցելել եմ, բայց հետաքրքիրը որն էր, որ իմ կյանքը չէր փոխվում։ Ու ես այս վերջերս քննում էի, լավ, ինչ էր, ես այն ժամանակ էլ էի հավատում, ես այն ժամանակ էլ էի աղոթում, վերջին ժամանակ էլ էի ծնկում, հա, Աստծո առաջ, նկարների առաջ, ու ես ուզում էի հասկանալ ինչն էր տարբերությունը։ Ու այս վերջերս ավելի շատ բացվեց, որ այո, ես հավատում էի Աստծուն, այո, ես սիրում էի Աստծուն, այո, ես աղոթում էի, մոմը վառում էի Աստծուն, բայց ես չէի ճանաչում այդ Աստծուն։ Ու շատ կարևոր մի բան արեց ապաշխարելուց հետո Աստված հետաքրքիր է, ինքը հայտնվեց ինձ, բացեց իրան, ճանաչեցրեց իրան, այսպես ասած, հայտնեց իրան, շատ կարևոր բան էր։ Ու ես սկսեցի ճանաչել ում եմ հավատում։ Ես սկսեցի կամաց ճանաչել ում եմ սիրում, ումից եմ վախենում կամ ում մի խոսքով իհարկե ամբողջությամբ Աստված կարող է բացված չի դեռ ինձ կամ ինչ որ մեկին կամ մարդկանց ամբողջությամբ, բայց լիքը բաներ, որոշակի բաներ կան, որ արդեն բացվել է, թե Աստված ինչպիսին, Աստված ինչ է ուզում վերջը մեզանից, ինչ է սիրում, ինչ չի սիրում, հա, ու սրանով իմ կյանքի որոշակի բաներ էլ սկսեց փոխվել, երբ որ ճանաչեցի իրան։ Աստվածաշնչից մի տեղ, եթե հնարավորություն ունեմ կարդամ, նայեք ինչ է գրում Հովհաննեսի 8-րդ գլխում 30 խոսքում, ասում է եւ մարդիկ կային Հիսուսի շուրջը հավաքված եւ երբ որ նա բաներ էր խոսում, հա, այդ բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, հա, Հովհաննես 8:30, երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան։ Եվ հետաքրքիրը որն է, Հիսուսը 31-րդ խոսքում ասում է եւ իրան հավատացող այդ մարդկանց շրջվեց ու մի հատ բան ասում. եթե դուք իմ խոսքի մեջ մնաք, հենց դեն շարունակությունը ասում է եւ Հիսուսը իրան հավատացող նույնիսկ հրյաներին է ասում, բայց դե մարդկանց, հա, Հիսուսը իրան հավատացող մարդկանց շրջվում ասում է եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, մնաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք։ Ոնց ենք սկսում, հա, ճանաչել Աստծուն։ Հավատում էին Աստծուն, բայց հավատացող մարդկանց շրջվեց ու ասեց. «Քիչ է դա։ Պետքա խոսքիս մեջ մնաք»։ Ու խոսքիս մեջ մնալով կլինեք աշակերտներս։ Այսինքն կհասկանաք, կճանաչեք, կբացվի ձեզ վերջո խոսքը։ Նրանից հետո
ասում է այդ ժամանակ երբ որ խոսքի աշակերտ կլինեք 32-րդ խոսքն է ասում է ճշմարտությունը կճանաչեք հասկացաք չի ինչա կատարում զիլե ռադիո դիտող նայեք ինչ հետաքրքիր խոսքը բացում է հավատացող մարդկանց ասում է որ եթե իմ խոսքի մեջ մնաք իմ աշակերտները կլինեք եւ 32-րդ խոսքում ասում է իմ աշակերտները կլինելուց հետո ճշմարտությունը կճանաչեք խոսքի մեջ մնաք աշակերտս կլինեք հետո ճշմարտությունը կճանաչեք այ այս ժամանակ ճշմարտությունն է դե Հիսուսն է կճանաչենք ոնց կճանաչենք վերջ չգիտեմ այդտեղ հարց ունենք թե չէ ինչպես ճանաչենք Աստծուն հա շատ հետաքրքիր ձևի հավատալուց հետո խոսքը ուսումնասիրենք հավատալուց հետո խոսքը կարդանք խոսքը կարդալուց խոսք ուսումնասիրելուց խոսքի մեջ մնալուց խոսքը կատարելուց հետո աշակերտն ենք լինում աշակերտ լինելուց հետո ճշմարտությունը ճանաչում ենք նոր Հիսուսին ճանաչում ենք մենք անգամ հեսա կանդրադառնանք երևի այդ տեղերին մենք անգամ հանդիպում ենք որ աշակերտները երբեմն չէին ճանաչում Հիսուսին այո Հիսուսը կանգնեց մի օր հարց տվեց ասեց Պետրոսից դու ինչ ես ասում մարդիկ ինչ են ասում իմ համար ինչ են մտածում ոնց են կարծում ճանաչում են թե չէ Հիսուսին ոչ թե ուզում էր Հիսուսը որ այսպես ասած իրան ճանաչեն որ ինքը իրան լավը զգա ուզում էր հասկանալ ճշմարտությունը լույսը եկել է աշխարհ այս մարդիկ լույսը ճանաչում են թե չէ դե գրված է որ խավար անգամ ընտրեցին ու շատ կարևոր բան է սիրելիներս իրականում ճանաչել Աստծուն այ նոր մարդը սիրում Աստծուն ես շատ մարդկանց եմ հանդիպում սիրում են Աստծուն հավատում են Աստծուն բայց չեն ճանաչում Աստծուն ու մարգարեական քեզ խոսք եմ ասում շատ անգամ դու կախարդների մոտ ես գնացել դու թուղթուգիր անողների մոտ ես գնացել ու ոչ թե գնացել ես նրա համար որ Աստծուն չես սիրում չես հավատում այլ ընդհակառակը դու գնացել ես նրա համար որտեվ Աստծուն չես ճանաչում անգամ միգուցե իմացել ես դա Աստծուց է ու ես քեզ ասում եմ հետ դառե ճանապարհից ապաշխարի ճանաչի Աստծուն ու դու կհասկանաս որ թուղթուգիր անողների կախարդների մոտ չգիտեմ մոմ թափողների մոտ բացող փագողների մոտ չգիտեմ պետք չի գնալ ու Աստծո խոսքից դա կարանք ճանաչենք ամեն ստե շարունակությունում ասում է ճշմարտությունը կճանաչեք այդ ժամանակ այ հենց էս ով որ վախ ունի ով որ չգիտեմ բռնված է ինչ որ մեղքով ով որ անքնություն ունի կամ չգիտեմ ինչեր ունեն գնում են այդ թուղթուգիրանողների մոտ ասում է երբ որ ճանաչեք ճշմարտությունը ճանաչեք Հիսուսին Հիսուսն էլ կազատի ձեզ ամեն բոլոր բանալիները տված է ամեն փառք Աստծուն ամեն իսկ ինչպես կարող ենք հասկանալ մարդը ճանաչում է Աստծուն թե ոչ ինչպես կարող ենք հասկանալ մարդը ճանաչում է Աստծուն թե ոչ նայեք հետաքրիր բան կա Աստվածաշնչում հետաքրիր բան կա Աստվածաշնչում որ հիշում եք Հեղի քահանան հա եւ Սամուել մարգարեին Սամուել մարգարեն մանուկ էր Աստծուն չէր ճանաչում, Աստծո ձայնը չգիտեր, չէր ճանաչում, իհարկե մի հատ խնդիր կար այդ ժամանակ ինչի չէր ճանաչում, խնդիրը սա էր, առաջի թագավորաց 3-րդ գլխի առաջի խոսքում ասում է Սամուել մանուկը Հեղի առաջին տիրոջը ծառայություն էր անում եւ ամենամեծ խնդիրը սա էր եւ այդ օրերը տիրոջ խոսքը հազվագյուտ էր։ Հայտնի տեսիլք չկար։ Տիրոջ խոսքը հազվագյուտ էր հայտնի տեսիլք էլ չկար միգուցե դա էլ էր պատճառը որ Սամուելը չճանաչեց Աստծուն երբ որ Աստված խոսեց Սամուելի հետ հա այնտեղ շարունակությունում կա որ երրորդ խոսքում եւ Աստծո կանթեղը տակավին չէր հանգչել բայց չէր հանգչել այսինքն հույսը կար հələ ամբողջությամբ չէր հանգչել այդ կանթեղը վառում էր ճիշտ է խոսքը հազվագյուտ էր եւ այլ Սամուելը քնել էր Տիրոջ տաճարում որ Աստծո տապանակն էր Տերը կանչում է Սամուելին Սամուելը ելնում վազում է Հեղիի մոտ եւ Հեղին ասում է ես չեմ կանչել դարձիր պարկիր նորից եւ նա դառնում պարկում է նորից է կրկնում եւ մինչեւ վերջում արդեն Հեղին Սամուելին ասում է գնա պարկիր եւ եթե քեզ կանչի ասա խոսիր Տեր որովհետեւ քո ծառան լսում է Սամուելը գնաց իր տեղը պարկեց եւ Տերը եկավ կանգնեց եւ առաջի անգամի պես կանչեց Սամուել եւ Սամուելը ասեց խոսիր որովհետեւ քո ծառան լսում է
Արդեն երբ որ ճանաչեց, որ Աստվածը, ասեց գնա, հենց կանչիկ, ասեց ահա ես Տեր լսում եմ։ Տերն է քեզ կանչում։ Ու երբ որ ինքը ասեց ահա Տեր, ես քեզ լսում եմ, Տերը սկսեց խոսել։ Ինչպես կարող ենք հասկանալ մարդ ճանաչում Աստծուն թե ոչ։ Հասարակ բան, երբ որ խնդիր ես ունենում, երբ որ հարց ես ունենում, երբ որ իրավիճակների մեջ ես ընկնում, վազում ես մարդու մոտ։ Ստեղից երևում է, որ դու Տիրոջը չես ճանաչում։ Նույնը ստեղից օրինակ եմ վերցրել, որ Սամուելը, երբ որ ձայն է լսում, երբ որ ինչ որ կանչ է լսում, վազում է մարդու մոտ։ Ստից կարաս ճանաչես մարդ Աստծուն չի ճանաչում։ Հիմա կասես, միթե չարժի քահանաների մոտ գնալ։ Ոչ, քավլիցի քահանաների մոտ արժի գնալ, մարգարեների մոտ արժի գնալ, ավետարանիչների մոտ արժի, մի խոսքով ծառողների մոտ արժի վազել, արժի գնալ։ Բայց երբ որ դու իրավիճակ ունես, որ Աստված ասում է լսիր որդիս կամ լսիր դուստերս, դու պետք է ասես ահա ես ու իր հետ շփվես, նու ոնց որ Պողոս Առաքյալը, հա, ասեց ով ես, ինչ անեմ, հա, որովհետև չէր ճանաչում, առաջի անգամ հանդիպեց, ասեց ով ես, ասեց ես Տերն եմ, ես Հիսուսն եմ, որին հալածում ես եւ այլն, ճանաչեց, ասեց всё, իսկ ինչ անեմ, հա, ճանաչելուց հետո նաեւ կարեւոր է որ հասկանանք ինչ պետք է անենք։ Ամեն։ Ամեն։ Իսկ կարող է մարդը երկրպագել Աստծուն, բայց նրան չճանաչել։ Երկրպագել Աստծուն, բայց նրան չճանաչել։ Շատ լավ հարց է, խորը հարց է։ Տեսեք, թվում է, որ երկրպագում ես Աստծուն, արդեն ամեն ինչ տեղում է ու կարաս ճանաչես Աստծուն ու Աստծուն ճանաչողներն են երկրպագում Աստծուն։ Թվում է տես, չէ՞, բայց այդպես չի։ Բայց այդպես չի, Աստվածաշնչում եմ ես տեսել այդ տեղը։ Ես տեսել եմ այդ տեղը, նայեք Աստվածաշնչում Հովհաննեսի 4-րդ գլխում է, հիշում եք այն սամարացի կնոջ պատմությունն է։ Սամարացի կնոջը հանդիպեց, սամարացի կնոջը մի բան ասեց, սամարացի կինը ասում է մեր հայրերը այս սարում են երկրպագություն անում, դուք այն Երուսաղեմում եք երկրպագություն անում, որտեղ է պետք երկրպագություն անել։ Հիսուսի խոսքերը լսեք։ Հիսուսը նրան ասում է. Կին, հավատա ինձ, որ ժամանակ կգա, որ այն ժամանակ ոչ այս սարի վրա կերկրպագեն եւ ոչ էլ Երուսաղեմում։ Ոստեղ 22-րդ խոսքը, 4-րդ Հովհաննեսի 4-րդ գլուխ 22-րդ խոսքը։ Լսեք այդ հարցի պատասխանը։ Դուք երկրպագում եք նրան, որ դուք չգիտեք, մենք երկրպագում ենք նրան, որ գիտենք։ Հասկանում եք, այսինքն մենք երկրպագում ենք, ճանաչում ենք այդ Աստծուն, ում որ երկրպագում ենք, բայց դուք երկրպագում եք, բայց չեք ճանաչում այդ Աստծուն։ Հա նույն բանը կարանք ասենք, հա որ աղոթում էի, հավատում էի Աստծուն, սիրում էի Աստծուն, բայց չէի ճանաչում Աստծուն։ Դրա համար կյանքս չէր փոխվում։ Ու միգուցե դու շատ սիրում ես Աստծուն, դու հավատում ես Աստծուն, դու իրոք Աստծու համար նախանձավորություն ունես, բայց քո կյանքը եթե չի փոխվում, ուրեմն դու չես ճանաչում Աստծուն։ Շատ կարևոր է ճանաչես Աստծուն ու կտեսնես, որ քո կյանքում փոփոխություններ կլինեն։ Ամեն։ Ամեն։ Իհարկե ճանաչելուց հետո ավելի խորը բաներ էլ է պետք ու այստեղ կներեք մինչև մյուս հարց ուզում եք մյուս հարց տայք, բայց շարունակությունում 4-րդ Հովհաննեսի 4-րդ գլխում շարունակությունում 23-րդ խոսքն է, ասում է, բայց կգա ժամանակ, որը հիմա էլ է եւ հիմա էլ այդ ժամանակը ճշմարիտ երկրպագողները հոգով եւ ճշմարտությունով կերկրպագեն հորը։ Նայեք, ստորակետ է դնում ու շարունակությունը ինչ ասում։ Ասում է, որովհետև հայրն էլ այդպես է ուզում իր երկրպագողներին։ Նայեք, հայրը ինչպես է ուզում, այդպես է ուզում։ Իսկ եթե մենք հորը չճանաչենք, ո՞նց իմանանք ինչպես երկրպագենք։ Երկրպագում ենք, բայց ինչպես երկրպագենք։ Նայի, այստեղ սովորացնում էր Հիսուսը, ասում էր, այ մենք ճանաչում ենք, մենք գիտենք, որ մենք հոգով ու ճշմարտությունով պետք է երկրպագենք, բայց դուք չեք ճանաչում Աստծուն, չեք ճանաչում Հորը, դուք երկրպագում եք, բայց հոգով ու ճշմարտությունով չեք երկրպագում։ Հասկանում եք, չէ՞։ Դրա համար շատերին անգամ ասում են, նայեք, ձեր շուրթերով պաշտում եք Աստծուն, բայց ձեր սիրտը հեռու է իրանից։
Ինչի համար որ չէին ճանաչում Աստծուն։ Ինչի համար մի քանի անգամ Հիսուս ասեց. «Միթե եթե ձեր գառը կորի կամ ձեր ավանակը կորի կամ ձեր անասունը կորի, չգիտեմ ինչ, շաբաթ օրը կամ ընկնի փոսի մեջ չեք հանի»։ Հիմա Աստծո դուստրն է ընկելա փոսի մեջ, Աբրահամի դուստրը զավակ ընկելա փոսի մեջ, կամ խնդրի մեջ, կամ հիվանդության մեջ, վերքերի մեջ, շաբաթ օրը չհանենք, չբժշկենք, դուք չեք ճանաչում Աստծուն, չեք ճանաչում Աստծուն։ Անգամ հիշում եք Հիսուսը, որ Հիսուսին, որ աշակերտներ ասին, Հիսուս արի կրակ իջացնենք երկնքից, թող լափեն սրանց, որովհետև չեն լսում քեզ, չեն ընդունում քեզ։ Ասեց ժողովուրդ իր աշակերտներին, ասեց ժողովուրդ չեք հասկանում ինչ հոգու եք պատկանում, չեք ճանաչում, դուք հələ չեք հասկացել։ Ամեն։ Ու այստեղ շատ հստակ դնում է, որովհետև հայրն էլ այդպես է ուզում իր երկրպագողներին։ Աստված հոգի է եւ երկրպագողները պետք է հոգով եւ ճշմարտությունով երկրպագեն։ Շատ հետաքրքիր ու խորը բան, երկրպագում էին, բայց չէին ճանաչում։ Ինչի ճանաչեն նոր երկրպագեն, որովհետև հոգով ու ճշմարտությունով է պետք երկրպագել։ Իսկ չճանաչողները կարող է երկրպագեն մեռնեմ Աստծո զորությանը։ Էսի գիտեք, էսի երկրպագության ինչ որ բան է, անձդ մեռնի Աստծո համար։ Էսի երկրպագության պես մի բան է, չէ՞։ Բայց Հիսուսին պետք չի քո անձը մեռնի կոպիտ ասած էլի, դու մեռնես Հիսուսի համար։ Պետքա քո եսը մեռնի գոնե։ Դրա համար հոգով ու ճշմարտությունով երկրպագողները ճանաչելուց հետո կանան այդպես երկրպագեն։ Ամեն։ Աստված օրհնի։ Իսկ Աստծուն ճանաչելուց հետո հնարավոր է որ մարդը նորից շարունակի ապրել սխալ կյանքով։ Մտածում եմ այո, մարդը կարա Աստծուն ճանաչի, տես ասում են Աստծուն չի ճանաչում, միգուցե Աստծուն չի հանդիպել, ոչ, կարա մարդը Աստծուն հանդիպի, մարդը կարա Աստծուն ճանաչի, բայց էլի իր որոշումը ունենա, հա, որ չապրի այնպես, ինչպես Աստված է իրանից պահանջում։ Օրինակ մենք հանդիպում ենք Աստծուն կամ գալիս ենք Աստծուն կամ գալիս ենք եկեղեցի, գալիս ենք դեպի ավետարանը, վերջի վերջո շատ բաներ կարելիներ ու չի կարելիներ ավետարանից, Աստվածաշնչից ենք, չէ՞ հասկանում, եկեղեցում ենք, չէ՞ լսում, քարոզներից ենք լսում։ Լսելուց հետո քո որոշումն է այդպես ապրես, թե ոչ։ Հիմա կասես լսել ուրիշ է, ճանաչել ուրիշ է։ Ոչ, Աստվածաշնչում Հռոմեացիների 1:21-ում 21-ից կարող եմ կարդալ, ասում է, որովհետև Աստծուն ճանաչելով նրան Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան։ Նա չփառավորեցին ու շնորհակալ չեղան, իրար հետ միասին արե։ Այլ իրանց մտածմունքներում եւ ունայնացան եւ նրանց անմիտ սրտերը խավարեցին։ Աստծուն ճանաչելով Աստծո պես չփառավորեցին Աստծուն, որ ինչպես որ արժանի է կամ չգոհացան շարունակությունում շնորհակալ չեղան։ Շատ խորն է, գիտեք հետաքրքիրը որն է, այդ նույն սամարացու կնոջ մոտ գնանք մի հատ, ասում է, հիշում եք, ասում է, եթե իմանայիր, թե ով է քեզանից ջուր ուզում, չճանաչելով դուք ուզեիր։ Եթե դու միայն իմանայիր, թե ով է քեզանից ջուր ուզում, դուք ուզեիր ջուր։ Եվ ես քեզ կյանքի ջուրը կտամ, որ այլևս հավիտյան չես ծարավի։ Աղջիկ ասեց, խառնվավ իրար, մի հատ նայեց էմոցիոնալ աչքի տեսածով, ասեց դուսկի դույլ չունես Հիսուս, ինչ ջրի մասին է, հորն էլ շատ խորն է։ Նայ, մարմնավոր են մտածում, երբ որ չեն ճանաչում Աստծուն։ Մարմնավոր են մտածում, ասում են դու ոնց կարաս բժշկես, դու ոնց կարաս օրհնես, դու ոնց կարաս ինձ ես պարտքերի մեջից հանես, ասում։ Շատերը գալիս են Աստծուն հավատացյալ են կամ մեր մոտ գալիս են ընդհանրապես խորհրդատվության մեծ խնդիրներով, մեծ խնդիրներով, մեծ պարտքերով եւ այլն եւ այլն։ Ու երբ որ գալիս են հասարակ մի հատ բան ենք ասում, հավատա Աստծուն, քայլի Աստծո հետևից, աղոթի Աստծուն։ Ասում այ աղբեր ջան, ասում ես այդքան խնդիր ունեմ, քեզ ասում եմ խնդիրներ ունեմ, դու ինձ ասում ես հավատա Աստծուն, աղոթի Աստծուն, որովհետև չեն հասկանում Աստծուն աղոթել ինչ գերբնական է։ Չեն հասկանում Աստծուն հավատալ, Աստծո հետևից քայլել ինչ գերբնական է, ու ոնց կարա իրավիճակները փոխի։ Ու նույն Էսկիններ ընկել այդ իրավիճակի մեջ։ Ասում էր Հիսուս ջան, սկի դու դույլ չունես, հորն է խորն է, ինձ որտեղից ջուր կտաս։ Կարամ կարդամ, եթե կուզենաք 10-րդ խոսքն Հովհաննեսի 4-ը, ասում է, եթե Աստծո պարգևը գիտենայիր, եւ թե ով է նա, որ քեզ ասում է, թե տուր ինձ խմեմ,
ապա դու նրանից կխնդրեիր եւ նա քեզ կենթանի ջուրը կտար կինը նրան ասես Տեր դու դույլ չունես հորն էլ խորն ապա որտեղից ունես կենթանի ջուրը միթե դու ավելի մեծ ես քան այնտեղ շարունակությունը Հակոբը որ հորեր ուներ եւ այլ եւ այլ Հասկանում եք, շատ կարևոր է ճանաչենք Աստծուն ու հեսա էլի տեղեր կկարդանք ճանաչել Աստծուն ինչքան կարևոր է ճանաչել Աստծուն ինչքան խորն է ու շատերս իրոք շատերս սիրելով Աստծուն չճանաչելով Աստծուն կործանվել ենք չճանաչելով Աստծուն կործանվել ենք Անդե մի հատ Աստվածաշնչյան տեղ հիշեցի որ ասում է Աստվածապաշտության կերպարանք ունեք, բայց զորություն ուրացել եք։ Հասկանում ես, այս արտաքին ձևի մենք քրիստոնյա ենք, արտաքին ձևի հալելույա ամեն, փառք Տիրոջը։ Բայց ներքին ասում է դուք զորություն ուրացել եք, դուք չեք ճանաչում հորը, դուք չգիտեք հորը, դուք չգիտեք որ կարաք ձեռքերները դնեք հիվանդների վրա աղոթեք եւ բժշկվեն։ Դուք չգիտեք որ կարաք դևերին հրամայեք ու դուրս գան։ Դուք չունեք այդ իշխանությունը, այ հովիվը հավատացյալի իշխանությունը պետքա կարծեմ Կիրակի օրը քարոզի դրա մասին ավելի շատ կխոսի հովիվը հավատացյալ չենք իմացել որ մենք իշխանություն ունենք վերջ-վերջո չարին հրամայելու վերջ-վերջո իշխանություն ենք ունեցել հավատացողներս չարին դուրս մղելու ձեռքերներս դնելու իվանների վրա աղոթենք բժշկվելու չենք իմացել որ կարանք ավետարան կարդանք ու քարոզենք տարածենք չենք իմացել հավատացել ենք Աստծուն ու վсё մնացել ենք տեղում որտեվ սատանայի նպատակն էր սենց ամեն ինչ անում էր որ չկարդայինք Աստվածաշունչ հենց սկսեցին կարդալ ամեն ինչ անում էր որ չխորանայինք Աստծո մեջ հենց խորացանք Աստծո մեջ ամեն ինչ անում էր որ չհավատայինք Աստծուն հենց հավատացինք Աստծուն ամեն ինչ անում էր որ խոսքը չկատարեինք մի խոսքով սենց ամեն բաներ ուզեցել անի հավատում ես Աստծուն կերպարանք ունես բավական է զորություն ուրացի Աստծո Հասկանում ես ամեն տեղ սատանան ուզում է որ ինչ որ բանում գոնե քեզ թերացնի հավատքի մեջ գոնե քեզ թերացնի հոգևոր կյանքում իսկ դու ճանաչելով Աստծուն վերջ-վերջո քեզ չի կարա խափի քեզ չի կարա թուլացնի օրինակ եթե դու ինձ ճանաչում ես հա դու ինձ ճանաչում ես դու գիտես օրինակ հա ես գունավոր ըմպելիքներ չեմ խմում կամ հանքային ըմպելիքներ չեմ խմում հա ինչ որ մեկը գա ասի քեզի Լիլի ջան Արթուրը Սետրակյան քեզանից ուզում է հանքային ջուր է ուզում որ խմի դու մի փոքր կզարմանաս մի փոքր կդանդաղես այդ տալուտ մեջ կասես մի րոպե բայց ես ճանաչում եմ նրան նա չի խմում ընդհանրապես հանքային ջրեր ու վրազ իմ հետ կապը կպայես կզանգես կասես Արթուր դու ես ուզել հանքային ջուր Քո մոտ կասկած կառաջանա դու կզանգես կասես դու ես ուզել հանքային ջուր ես կասեմ ոչ ես չեմ ուզել հանքային ըմպելիքներ ու դու գլխի կընկնես ինչ անում ճանաչելություն Աստծո ճանաչելությունը թույլ չի տալի մենք խափնված լինենք ու ճանաչելությունը մեզի մի անգամից կապում է երկնքի հետ մի անգամից կապում է Աստծո հետ եւ ոչ թե մարդու մոտ է վազել տալիս ամեն ոնց որ սկզբից խոսեցինք հալելույա Դուք ձեր կյանքի ընթացքում Հիսուսին ճանաչելով ինչ եք հասկացել Հիսուսին ճանաչելուց ինչ եմ հասկացել 3 բան Հիսուսին ճանաչելուց այս 3 բանը կարևոր բաները սա եմ հասկացել Հովանես 14 6-րդ գլխում իհարկե շատ բաներ եմ հասկացել բայց կարևորագույն բաներից մեկը հա նախ առաջինը որ Հովանես 17-ում է գրած սա է հավիտենական կյանքը որ ճանաչեն քեզ միայն ճշմարիտ Աստված Հիսուսի համար հավիտենական կյանքը հասկացել եմ Հիսուսին ճանաչել որպես միակ Աստված ճշմարիտ Աստված Էսի նախ ամենակարևոր ու գլոբալ բաներից մեկն է երկրորդ բանը Հովանես Ավետարանի 14-րդ գլխում է 6-ից 11 Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ոք չի գալի հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Ամեն։ Ամենակարևոր բանը որ ճանաչես։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ինչի համար, որովհետեւ նա երբ որ ես հանցագործ աշխարհի մեջ էի, երբ որ ես բանտերում էի, գաղութներում էի, երբ որ ես այդ գողական ասված կյանքի մեջ էի, մի հատ այսպիսի բան է շրջանառվում, որ ճիշտը մի հատ է։
ու վերագրում էին, որ ճիշտը միատ է, այն էլ դա հանցագործ աշխարհն է որոշում, որ է ճիշտը, որը սխալը։ Ու ես երբ որ եկա Հիսուսին, Աստծուն, հանդիպեցի այս խոսքերին, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, մի րոպե, ճիշտը դու ես Հիսուս։ Ուրեմն հանցագործ աշխարհը այո, ճիշտ ասում, որ ճիշտը միատ է, բայց դա Հիսուսն է։ Ամեն։ Ու վերջ։ Ու ես սա հասկացել եմ Հիսուսին ճանաչելուց, իհարկե շատ բաներ եմ հասկացել, շատ կարևոր բաներ Հիսուսի ինձ սիրտ ունի, ինչ ողորմած է, ինչ սիրող է, ինչ ներող է եւ այլն, բայց ամենակարևոր բաներից հասկացել եմ, որ նա է ճանապարհը դեպի հավիտենականություն, ինքն է ճշմարտություն եւ ինքն է կյանքը, ուրիշը չկա, վերջ։ Սրանք իմ համար հոգևոր կյանքիս համար, քրիստոնեական կյանքիս համար սյուներ ու հիմքեր էին ամուր, որի վրա կարող էինք ու կառուցել ու ինչքան բարձր ասես կառուցես չփլվի։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Ամեն։ Աշակերտներից խոսեցիք, ուզում եմ սենց հարց տամ ձեզ։ Աշակերտների կյանքում եղել է ժամանակ, որ չճանաչեն Հիսուսին։ Այո, մեկը ոնց որ մեկը ասեցի, որ ասին դուք չեք հասկանում ինչ հոգու եք պատկանում, դուք չեք ճանաչում ինչ հոգուց եք։ Երկրորդ բանը Ղուկասի 8:24-25-ը կարդամ եւ մոտ եկան նրան արթնացրեցին, հիշում եք այն փոթորիկը, որ եղավ, նավակոծության էին ենթարկվում, ջրեղեղ էր գալի, չգիտեմ ոնց ասեմ, մոտ եկան ասացին վարդապետ, կորչում ենք։ Նա էլ վեր կացավ եւ քամուն եւ ջրերի ալեկոծությանը սաստեց, հանդարտեցին եւ խաղաղություն եղավ եւ ասեց նրանց՝ ուրա ձեր հավատքը, նրանք խիստ վախեցան, զարմացան եւ իրար հետ տեսեք ինչ էին ասում։ 25-ի վերջի խոսքն է։ Եվ իրար հետ ասում էին. սա ով է արդյոք, որ քամիներին եւ ջրերին էլ հրաման է տալիս եւ հնազանդվում են նրան։ Սա ով է արդյոք։ Հիսուսի համար են ասում։ Չեն ճանաչում, աշակերտները նավի մեջ իրար հետ էին, իր հետ քնում, իրար հետ արթնանում, իր հետ հաց էին ուտում։ Սա ով է արդյոք, որ քամիներն ու փոթորիկներն էլ են ծրան հնազանդվում։ Դրա համար կանգնեց Հիսուս ասում էր. ինչ եք կարծում, ինչ են ասում իմ համար, ինչ եք կարծում, ով եմ ես։ Ու երբ որ Հովանես, երբ որ Պետրոս ասեց, որ դու ես միակ Աստծո որդին, ասեց մարմինն ու այրունը չհայտնեց քեզ, այլ իմ հայրը, որ երկնքում է։ Всё, Հիսուսին պետք էր հայտնություն ունեն երկնքից վերջո, ում են հետևում, ում խոսքերն են կատարում, ում են ուզում հնազանդվեն, ում են ուզում ընկերություն անեն, ում հետևից են գնում, մի խոսքով հայտնություն ունեն, թե որ Հիսուսն է թագավորը լինելու, հեսա ինքը թագավորը կլինի, մենք էլ իր կողքի նախարարները կլինենք, սենց էլի։ Չէ, Հիսուս ուզում էր հասկանալ հոգևոր արժեքների համար են հետևում վերջո, թիմ ձևավորվե վերջո։ Հոգևորը նրանց սկզբունքները, դրդապատճառները, թե մարմնավոր, հեսա կդզվենք, փող կունենանք, հեսա մենք ավելի լավ տներ կսարքենք, հեսա մեր ավտոները ավելի լավը կլինի, Հիսուսին որ թագավոր դնենք, Հիսուսը որ թագավոր լինի։ Մենք արդեն հարցերը կլուծենք, հա, ոնց որ աշխարհի մտածելակերպ։ Ու Հիսուսին պետք էր հայտնություն ունեն երկնքից, թե ոչ։ Գիտեք, հետաքրքիրը որն է, որ Հիսուսին երբ որ ճանաչում ես, գնում ես ուրիշին էլ ես բերում Հիսուսի մոտ։ Բայց Հիսուսին երբ որ չես ճանաչում, հա ասում ես դե Մայրամի որդին էր էլի, այն Հյուսն Հիսուսն էր էլի, Հովսեփի եղբայրը Հովսեփի որդին էր էլի, Հակոբի եղբայրն էր էլի, ոնց որ շատերը ասում են, ու շատերը հիշում եք փարիսեցիներն էլ, ու շատերը ասում են, սա ով է, ասում են նույն բանը կներեք, նույն բանը խոսում են փարիսեցիներն էլ, բայց Հիսուսը ինչ որ զորությունով է խոսում։ Ու չէին հասկանում, ու նույն ասում են ոնց կարա Մարիամի որդին փրկիչ լինի։ Ճանաչելության մեջ շատ ուժեղ բան կա։ Գիտեք հետաքրիրը որն է, ասեմ, նայեք հետաքրիրը որն է։ Իրականություն էր, որ Հիսուսը Մարիամի որդին էր։ Իրականություն էր, տեսանելի իրականություն։ Իրականություն էր, որ Հիսուսը Հյուսն էր,
Սրանք իրականություններ են, բայց մարմնավոր տեսողությունը կուրացնում է հոգևոր դու չես տեսնում։ Այո, նա հյուսն էր, այո, նա Մարիամի որդին էր, բայց հոգևոր աշխարհում նա Աստծո որդին էր ու փրկիչն է։ Աստծո որդին է ու փրկիչն է մեզ համար։ Դրա համար ինչ ես տեսնում դու եւ ինչ աչքերով ես տեսնում Հիսուսին։ Հա, հիշում եք Դավիթը, որ փախած էր։ Դավիթը, որ փախած էր, միտեղ այնտեղ հովիվներին պաշտպանում են եւ այլն, ինչ որ մի հարուստ մարդու հովիվներին պաշտպանում են իր անասուններին, բան։ Հետո ասում են դե ուղարկում է Մարթա Դավիթը ծառաները ուղարկում այդ թագավորացի մեջ է։ Ասում է մի կտոր հաց տվեք, մենք ձեր հովիվներին պահում էինք եւ այլն, ծառայում էինք, այսպես ասած, մի կտոր հաց կարելի է կտակ մեր զինվորներն էլ ուտեն, բան։ Այնտեղ այդ հարուստ մարդու անունը չեմ հիշում ուղակի, հետո որ կինն է վազում տանում անծաներ Դավիթին։ Այսպիսի մի բառեր ասում այդ մարդը։ Ասում է Դավիթը ով է եւ Հեսեի որդին ով է, որ ես իրան հաց տամ, որովհետեւ այսօր շատերն են թագավորի երեսից փախած։ Իրոք այդ ժամանակ Սավուղի երեսից փախած էր Դավիթը, իրոք Հեսեի որդին էր, իրոք Դավիթն է։ Ով է Դավիթը ես իրան չէր ճանաչում, որ նա օծված էր արդեն Իսրայելի թագավոր։ Հասկանում եք, դրա համար ինչ աչքերով ես նայում, ճանաչում ես դու թե չէ։ Մարմնավոր աչքերով նայես, մարդուն հոգևոր չես ճանաչի։ Հոգևոր աչքերով նայես, վերջ, կամ ծառայությունները, կամ եկեղեցիները, կամ հովիվներին, կամ քարոզիչներին, կամ ավակներին, մարմնավոր աչքերով նայես, կասես ինքը ով է որ ինձի սովորացնի։ Ու շատեր այդտենց ընկնում են։ Ասում են դու չպետք է ինձի սովորացնես։ Ինքով է ինձ ասի ոնց անեմ, որտեվ մարմնավոր որ նայում ես միս ու այրուն է, քո պես մարդ է, բայց հոգևոր երբ որ նայում ես քո վրա նշանակված, քո վրա օծված հովիվա կամ ավակա կամ ծառայողա, ու երբ որ հոգևոր աչքերով ես նայում ապստամբություն չես բարձրացնում, բայց երբ որ մարմնավոր աչքերով ես նայում ասում ես հա դե հյուսը նայելի, ես իրանից մեծ եմ, ես մաքսավոր եմ, ես իրանից մեծ եմ, ես ղեկավար եմ, ես փարիսե ես չգիտեմ, ու մարմնավոր աչքերով պետք չի նայել։ Ամեն։ Ամեն։ Եվ վերջին հարցն ենք ուզում ձեզ տալ ու հետո պետք է խնդրենք, որ աղոթեք։ Հարցը սրանում է կայանում. արդյոք կարևոր է Աստծուն ճանաչելը։ Սկզբից մինչև վերջը ինձ թվում է ամեն խոսակցությանս մեջ ոնց որ շեշտում էի, որ շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Առանց Աստծու ճանաչելու մոլորվում ենք, առանց Աստծուն ճանաչելու գուշակների, կախարդների մոտ ենք գնում, առանց Աստծու ճանաչելու չար բաները վերագրում ենք Աստծուն։ Հա, կախարդը բան ասում ենք Աստծուց է երեսի, ես იმս են, կոֆեի բաժակով բաներ են նայում ասում են Աստծուց է, հա, օրինակ, հա, քո երեխան մանում է, քո հարազատը մանում է, քո ծնողը մանում է կամ չգիտեմ ով հիվանդանում է, Աստծուն չճանաչելով ասում են Աստված խի տարավ։ Դե կներեք, Աստված տանում է, թե բերում է։ Աստված կյանք է տալիս, թե մահ է տալիս։ Վերջի Աստված բժշկում է, թե հիվանդացնում է։ Արեք հələ կողմնորոշվենք։ Ինչից Աստծուն չճանաչելուց։ Աստծուն չճանաչելուց ու Աստծուն ճանաչելու ժամանակ էլ Աստծուն ծառայել պետք է։ Աստծուն պետք է ծառայենք։ Ստե միտեղ կա, կարծեմ, ստե միտեղ կա, հա, էսա, եւ դու որդյակ իմ Սողոմոն առաջի մնացորդած 28:9-ա Դավիթը որդուն ասում եւ դու որդյակ իմ Սողոմոն ճանաչի քո հոր Աստծուն եւ ծառայիր նրան կատարյալ սրտով եւ հոժար կամքով։ Ճանաչիր եւ ծառայիր նրան կատարյալ սրտով եւ հոժար կամքով։ Այսինքն ճանաչես ու ոչինչ չանես Աստծո համար, ճանաչես ու չծառայես, դա էլ մի կողմի վտանգն է, դա էլ մի կողմի անհաջողությունն է մարդու։ Ու նայեք, այո մենք Աստծուն ճանաչելով ոնց որ ասած պետքա մեր համար պարծանք է Աստծուն ճանաչելը։ Աստվածաշունչը Երեմիայի 9-ում 23-րդ խոսքում ասում է 23-24-ն ասում է այդ սրանով պարծենա ով որ պարծենում է թե հասկանում եւ ճանաչում է ինձ որ ես եմ Տերը։ Սա պետքա լինի մեր պարծանքը որ ճանաչում ենք Աստծուն, բայց ոչ թե ճանաչում ենք ու վերջ, այլ ճանաչենք ու ծառայենք անկեղծ սրտով,
ու հոժարությամբ ստեղ ոնց որ Սողոմոնին խորհուրդ է տալիս, հա, ծառայիր նրան կատարյալ սրտով, նախ ճանաչիր քո Աստծուն, ու ես իմ կոչն ա ձեզ սիրելիներս, ճանաչեք Աստծուն նախ եւ առաջ, որտեվ աղոթում ես, դու պետք է հասկանաս վերջը քո Աստված, քո հայրը ինչպիսին է, աղոթում է, մեկ էլ աղոթում ես չես ունենում, նեղանում ես Աստծուց, բայց ճանաչելով իրան դու կհասկանաս, որ դա Աստված միայն իր սիրո համար, քեզ սիրելու համար կարող է քեզի ուժ տար կամ չտար կամ էլ ժամանակին տա ինչ որ բան, որ աղոթում ես։ Ու այստեղ ճանաչիր քո հոր Աստծուն, ծառայիր նրան կատարյալ սրտով եւ հոժար կամքով։ Այստեղ մի հատ բան բացվեց ինձ։ Ծառայիր քո ճանաչիր քո հոր Աստծուն, ծառայիր, հա, կատարյալ սրտով եւ հոժար կամքով։ Նայեք ինչ հետաքրիր մի հատ բան ասում։ Այո, ես քեզ մեծացրեցի եկեղեցում։ Այո, ես քո ձեռքը բռնած տարա եկեղեցի։ Այո, քո ձեռքը բռնած Աստվածաշնչյան լիքը բաներ սովորացրեցի։ Եկել է քո հասունության ժամանակը։ Եկել է քո արդեն ինքնուրույն որոշում կայացնելու ժամանակը։ Ժամանակն է, որ այդ Աստծուն, քո հոր Աստծուն, այն ժամանակ դու գալիս ես իր հորդ Աստծու մոտ։ Հիմա ասում է դու ճանաչիր անձամբ այն Աստծուն, որ քո հոր Աստվածն է։ Շատ հետաքրքիր հայտնությունն է։ Արդեն ժամանակն է, որ քո հոր Աստված դառնա նաև քո Աստված։ Եվ քո հոր Աստված, քո հոր Աստված, քո անձնական Աստվածը լինի եւ ծառայես ու հոժար կամքով եւ կատարյալ սրտով հետևես Աստծուն։ Շատ ուժեղ հայտնություն Աստված օրհնի ձեզ։ Եվ արդյոք կարևոր Աստծուն ճանաչելը, այս հարցը կուզենամ պատասխանել նաև այս խոսքով։ Եփեսացիների 3:19, որ ճանաչենք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից վեր է, գերազանց է։ Նայ, ինչքան էլ, որքան էլ դու գիտություն ունենաս, գիտելիքներ ունենաս, անգամ Աստվածաշնչյան, գիտեմ իկնեմ, հպարտացնի այդ գիտությունն էլ քեզ, որտեղ ասում է, գիրը սպանում է, գիրը կարա հպարտացնի, հոգին է կենթանացնում, մի խոսքով հոգին խոնարեցնում է, բայց այստեղ շատ հրաշալի բան ասում, ճանաչենք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից գերազանց է։ Ինչի համար, նայեք, ուշադիր լսեք, Եփեսացիների 3:19, որ Աստծո ամեն լիությունով լցվենք։ Շատեր ուզում են Աստծո ամեն լիությունով լցվեն, ամեն օրհնություններով Աստծո օրհնված լինեն, բայց Աստծո սերը ճանաչելու, Քրիստոսի սերը ճանաչելու, Աստծուն ճանաչելու մեջ թերանում են։ Ավելի մոտենա, շատերը վախենում են մոտենան, Աստվածաշունչն էլ ասում, շատերը չեն մոտենում, որտեղ լույսի ներքո մեղքերը երևում է մարդկանց, ու շատերը իրոք չեն գալի Աստծուն, չեն խորանում Աստծո մեջ, որտեղ շատ մեղքեր կբացահայտվի ու շատ մեղքերից չեն ուզում ազատվեն ու վերջը բացահայտվելուց հետո ասելու է թող այդ մեղքերը։ Շատերը դրա համար չեն գալի Աստծուն, որ իրանց ճակերտավոր աստվածներին չթողեն եւ կենթանի Աստծուն չպաշտեն։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալ ենք, շատ օրհնված ենք Հովիվ Արտուր։ Ես շատ օրհնված եմ ու վստահ եմ նաև մեր հեռուստադիտողը։ Խնդրում ենք, որ աղոթեք։ Ամեն։ Եկեք աղոթենք։ Հալելույա։ Մի հատ բան պատմեմ, նոր աղոթենք։ Ուրեմն, երբ որ նոր էի ապաշխարել, հետաքրիր էր, բոլորը պատմեցին ինձ, որ Հիսուսը կենդանի է, բոլորը քարոզում էին, որ Հիսուսը կենդանի է։ Ու այսպես մի օր եկա նստեցի մի քարի վրա ու սկսեցի անկեղծ խոսալ Հիսուսի հետ։ Ասի Հիսուս ջան, ինձ բոլորը պատմում են, որ դու կենդանի ես։ Ինձ բոլորը վկայում են, ավետարանում են, որ դու հարություն ես առել։ Խնդրում եմ հիմա դու կենդանի Հիսուս, հարություն առած Հիսուս։ Եթե դու կենդանի ես, ոնց որ ասում են, այդ ամեն ինչը ճիշտ է, փառք Աստծուն հավատում եմ։ Դե արի նստենք այս քարին իրար հետ ու իրար հետ զրուցենք։ Այսինքն կենդանի շփում ես ցանկացա ունենա իր հետ։ Ես ասացի արի նստենք, խոսենք, շփվենք, ճանաչեմ քեզ։ Ու սրանից հետո ես ում որ կգնամ քո մասին կխոսեմ, Հիսուս կքարոզեմ այնպիսի մեկը,
որ տեսել ու ճանաչում է, հանդիպել է ու շփվում է քո հետ, որովհետև դու կենթանի ես, ու դու կենթանի ես մեր հետ ես, դու կենթանի չես ինչ որ միտեղ ես, ինչ որ երկնքներում միտեղ ես, դու կենթանի ես ու բնակվում ես մեր մեջ։ Դե հիմա խնդրում եմ, եկ իրար հետ զրուցենք, եկ իրար հետ նստենք, այս քարին իրար հետ խոսանք։ Ես իհարկե խելքս չէի գցել, ես չէի գժվել եւ այլ եւ այլն։ Ես այդ իրականությունը ուզում էի վերապրեի, դե որ կենթանի ես, դե որ իրական ես, երբ որ կանչում եմ դու լսում ես, երբ որ խոսում եմ դու պատասխանում ես։ Խնդրում եմ, նստի իրար հետ զրուցենք։ Հիմա կասես եկավ, նստեց, զրուցեցինք։ Այո, մենք վնուտրենի այդ ներքին շփումը սկսեցինք ունենալ։ Ես կենթանի ձևով համարում էի, որ ինքը իմ հետ է, իմ կողքն է։ Ես հարցեր էի տալ, ինքը պատասխանում էր եւ այլն, չեմ էլ հիշում ինչ էինք խոսում, բայց ես հիշում եմ այդ իրավիճակը, որ ես այնքան կենթանի եմ Հիսուսին հասկանում ու հավատում, որ այսպես կնստեմ իր հետ խոսամ։ Ու շատ անգամ Հիսուսն ասեց, ես Սուրբ Հոգին կուղարկեմ, կբնակվի ձեր մեջ։ Ես շատ անգամ երկինք նայելու փոխարենը Հիսուս ասելու փոխարենը ներսս եմ ասում, սիրելի Աստված, որովհետև ինքը բնակվում է իմ մեջ։ Ես Սուրբ Հոգուն եմ բանի տեղ դնում, այսպես ասած։ Սուրբ Հոգուն եմ կարևորություն տալիս, որովհետև Սուրբ Հոգին բնակվում է մեր մեջ։ Շատ անգամ երկրներում ենք Աստծուն, երկնքներում ենք Աստծուն փնտրում, բայց նա մեր մեջ է։ Նա այստեղ է բնակվում, մեր ներսում է բնակվում ու կարաս երբեմն գլուխդ խոնարեցնես, ասես քո մեջ Հիսուսի հետ խոսած, քո մեջ Աստծո հետ, քո մեջ Սուրբ Հոգու հետ խոսած։ Նա կենթանի է, նա ճշմարիտ է։ Մենք հիմա լավ բան կա, մենք իրան չենք աստվածացնում, ինքը Աստված է։ Մենք իրան ռեկլամ չենք անում, մենք իրան չենք գովազդում, նոր դառնում է ինչ որ կարևոր բան։ Ինքը կարևորների կարևորն է, առանց որևիցե մեկի ինչ որ չգիտեմ, գովազդելու կամ բարձրացնելու կամ ինքը Աստվածա կա, ալֆան է եւ օմեգան է։ Ուղղակի մենք պատվում ենք ու իր անունը փառավորում ենք ու տարածում ենք այս երկրի վրա։ Առանց մեր փառավորելու էլ ինքը փառավորված է, այսպես ասած։ Ամեն, եկեք աղոթենք։ Ամեն։ Սիրելի Հիսուս ջան, մեր դիտողների համար ենք աղոթում։ Իմ քույր ու եղբայրներիս համար ենք աղոթում։ Այս ծառայության համար ենք աղոթում, այս ռադիոյի համար ենք աղոթում։ Թող քո հոգին գա ամեն դիտողի վրա, ամեն լսողի վրա եւ թող քեզ ճանաչեն, բաց նրանց հայտնվի նրանց Տեր, թող ճանաչեն քեզ որպես ճշմարիտ Աստված, թող շփվեն քո խոսքի հետ, թող շփվեն քո հոգու հետ եւ ամբողջական ճշմարտությունդ կբացվի։ Դու ասեցիր Սուրբ Հոգին կուղարկեմ եւ կտանի դեպի ամբողջական ճշմարտության մեջ։ Եվ այդ ժամանակ կճանաչեք, որ ես եմ Աստված, չկա ուրիշ Աստվածը։ Շնորհակալ եմ, խնդրում եմ, որ դու օծես ամեն մեկին։ Յուրովի հանդիպում ունենան, շփում ունենան, ճանաչեն քեզ Տեր ջան։ Ոնց որ Մովսեսի հետ ասում էր, բերն է բերան եմ խոսում, այդպես խոսես քո ծառաների հետ, ովքեր խոնարհվում են, հնազանդվում են քեզ եւ ուզում են ծառավեն, քեզանից վերցնեն եւ քո ժողովրդին տան։ Շնորհակալություն Հիսուս ջան, փառք քեզ քո ներկայության համար։ Հալելույա։ Ամեն։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Ձեզ նույնպես շատ շնորհակալ ենք, մենք շատ օրհնված ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այսքանով ավարտվեց մեր ուղիղ եթերը։ Շնորհակալ ենք, որ մեզ միացաք։ Աստված օրհնի ձեզ։ Հուսով ենք, որ շատ օրհնված ժամանակ ունեցաք։ Հաջորդ ուղիղ եթերին կրկին միացեք եւ կրկին եղեք օրհնված։ Ցտեսություն։ Ստեսություն։